Հիմնականում ես զգացել եմ, որ մարդկանց, ինչպես որ ես նախկինում շատ եմ մտածել այդ մասին, մտածել եւ խորհել բախտի մասին։ Այսինքն, մարդկանց մեծ զանգված հավատում են, որ մարդիկ լինում են բախտավոր եւ անբախտ։ Այսինքն, Աստված կարող է մարդկանց բաժանել բախտ, որպեսզի մարդիկ լինեն ոմանք բախտավոր եւ ոմանք ոչ բախտավոր։ Ես բախտ չունեմ, դրա համար ես չեմ կարողանում ամուսնանալ։ Ես բախտ չունեմ, որովհետեւ ոչ ոք ինձ չի լսում, ոչ ոք ինձ չի հասկանում։ Մի խոսքով, իմ ամուսնությունը ձախողված է, իմ բիզնեսը ձախողված է։ Իրապես Աստված այդպես է անում։ Իրապես բախտ բաժանողը Աստված է եւ Աստված աչառություն է անում։ Միթե հնարավոր է, որ Աստված աչառություն անի։ Աստված հնարավոր բան է ասի այս մարդկանց խմբին, ասի, որ ձեզ ես տալիս եմ ավելի, բայց մյուս մարդկանց խմբին ասի, որ չէ, ես ձեզ մերժում եմ։ Դա սուտ է։ Աստված աչառություն չի անում։ Աստված բոլորին էլ սիրում է։ Եվ Աստված բոլորին հավասարապես տալ է ուզում, առատապես օրհնել, սիրել, իր սերը։